սիմվոլ օրգույները, ինչ եպել այսօր ծրագրում։ Նորույթ Մարանիկից, նոր տարաներով համեմունքների տեսականի, որոնք հարմար են ցուցադրության, օգտագործման և պահպանման համար։ Տարաները փակվում են հերմետիկ և օգտագործման ընթացքում պահպանում իրենց յուրահատուկ համը։ Փնտրեք Մարանիկ համեմունքների խանութներում արդեն նոր հարմարավետ տարաներով։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, Մարանիկ։ Նրբաճաշակ, էլեգանտ, հարմարավետ, որակյալ, հուսալի, Բերլինգեր Հաուս, գերմանական որակի և ճաշակի ճշգրիտ միացում։ Մենք ստեղծեցինք այն, ինչ այսօր դարձել է ժառանգություն և արժեք։ 20 տարի շարունակ մենք կերտել ենք պատմություն։ Ապահովում ենք որակ, որը վեր է ցանկացած մրցակցությունից։ Եվ այսօր, ունենալով միջազգային չափանիշներին համապատասխան անասնապահական ֆերմա, ներկայացնում ենք բացառապես տեղական մսով պատրաստված բարձրակարգ մսամթերք։ Բայազետ, մրցունակ որակ, ցանկալի գին։ Այսօր ամենաարդիական խնդիրը դա բնական մթերքն է և առողջությունը, իսկ հավկիթը այն մթերքն է, որն անփոխարինելի է և անհրաժեշտ։ Naturfood Eco հավկիթները, արտադրված բնական պայմաններում և մատուցված հարմարավետ փաթեթավորմամբ, դա իսկապես առողջ, անարատ և կարևորը համեղ մթերք է։ Naturfood. Առողջությունը անհրաժեշտություն է։ Ուտելիքը առած Բայազկա եւ Բուսական յուղի այդ նույննա, ոնց որ սիսը առած Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առած Հենոյի, ոնց որ տնային տտեսուհիները առած հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առած Ղարաբաղցիների, ոնց որ ես առած ապարիկների, հասկացա՞ք։ Բուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Փորձե շեֆ ջան։ Արա դես Բայարսկայի յուղի համը ուրիշ է էլի, ոնց որ ռուսն ասում, ոտ է դրուգոյա ցելը։ 20 տարի շարունակ Բայազետը իր սպառողի համար պատրաստում է բացառապես տեղական թարմ մսով մսամթերք։ Ընդամենը 1 ամիս, սկսած սեպտեմբերի 15-ից մինչ հոկտեմբերի 15-ը։ Ձեռք բերեք Բայազետ քյուֆտա, ջնջեք պաշտպանիչ շերտը և շահեք կենցաղային տեխնիկա։ Գլխավոր մրցանակը հեռուստացույց։ Պահածոյացված և շոգեխաշած տավարի, գարան և խոզի միս, մշտապես թարմ և համեղ քյուֆտա, շոգեխաշած և պահածոյացված խոզապուխտ, ինչպես նաև տավարի աղացած միս, եփված և պահածոյացված քյուֆտա, հաճարով և առանց, ինչպես նաև ամենահամեղ խոզապուխտը և բաստուրման։ Բայազետ, մրցունակ որակ, ցանկալի գին։ Սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր հաղորդման գործընկեր գերմանական բարձրակարգ Բերլինգեր Հաուս ապրանքանիշը։ Տարբեր գույների և ձևերի խոհանոցային սպասքի մեծ ընտրանի, դանակների ընտրության լայն հնարավորություն, առաջին անհրաժեշտության պարագաների լայն տեսականի։ Մանրամասն տեղեկություն ստանալու համար զանգեք այս հեռախոսահամարով կամ այցելեք Facebook-յան էջը։ Բերլինգեր Հաուս, որակի և ճաշակի ճշգրիտ միացում։ Ուշադրություն, նորույթ Top 20 բրենդի կողմից։ Այսուհետև բոլոր խանութներում և սուպերմարկետներում վաճառվում է նաև Top 20-ի արևածաղկի և եգիպտացորենի ձեթը։ Top 20, արևով հագեցած հատիկներ։ Սիրելի տնային տնտեսուհիներ, Naturfood, այսուհետ բոլոր սուպերմարկետներից և խանութսրահներից կարող եք ձեռք բերել բացառապես տնական ձու և տնական հավ, գեղեցիկ և հարմարավետ փաթեթավորմամբ։ Եվ կարգախոսը, որով ներկայանում է Naturfood-ը, ասում է ամեն ինչ իր մասին։ Առողջությունը դա անհրաժեշտություն է, այնպես որ օգտվեք և առողջ եղեք։ Սիրով ձեզ եմ ներկայացնում համեղ, բնական, սերուսկային կարաքով և
Բուսական յուղերով պատրաստված Բոյարսկոյի հալեցված յուղը, որի դեպք կարելի է օգտագործել ոչ միայն ուտեստների պատրաստման ընթացքում, այլ նաև խմորեղենների թխման համար։ Իսկ խմորեղենի եւ հացաբուլկեղենի որակը բարձր ապահովելու համար օգտագործեք հացթուխ խմորիչները։ Մեր հաղորդման գլխավոր գործընկեր Մարանիկ ընկերությունը ձեզ է առաջարկում ձավարեղենի, հատիկավորների, բրնձի լայն տեսականի, ինչպես նաև կարող եք ձեռք բերել համեմունքների մեծ ընտրանի, այժմ ավելի հարմար և նոր տարաներով։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, Մարանիկ։ Բոլոր գույները ինչ եփել այսօր ծրագրում։ Ողջույն հարգելի երթերիտողներ, հայկական երկրորդի եթերում ինչ եփել այսօր ծրագիրն է։ Իսկ այսօր ես ձեզ համար պատրաստել եմ քյուֆթայով կարկանդակ։ Նոր բաղադրատոմս, նոր ձևով եւ շատ հետաքրքիր լինելու դա ես ձեզ խոստանում եմ։ Հիմա ինչու վերաբերում է բաղադրիչներին, ինչ է մեզ այսօր հարկավոր։ Այսօր կօգտագործենք ալյուր մոտ 2 բաժակ, կօգտագործենք նաև քյուֆթա 1/2 կիլոգրամ, հարկավոր է նաև ձու 2 հատ, կեֆիր 1 բաժակ, այսինքն 250 մլլիտր, բանջարեղենից հարկավոր է սող 1 հատ, գազար 1 հատ, շամպինյոն 150 գրամ, սպանախ 1 կապ, համեմ մի փոքր փունջ, հալեցված յուղ, սոդա 1/2 թեյի գդալ, սև եւ կարմիր պղպեղներ եւ աղ։ Վերջ։ Մեր բաղադրիչները այսօրվա այսքանն էին եւ հիմա մենք կսկսենք պատրաստումը մեր ուտեստի։ Իհարկե սկզբում ես կսկսեմ խմորից, քանի որ այն պատրաստելուց հետո կդնենք մի կողմի վրա, որպեսզի այն հասունանա եւ հանգստանա։ Իսկ խմորը պատրաստելու համար մեզ հարկավոր են հետեւյալ բաղադրիչները։ Նախ, ասեմ, որ որպես կաթնային բաղադրիչ օգտագործվելու է կեֆիրը, եւ ես օրինակ շատ եմ սիրում կեֆիրով պատրաստել խմորներ, որովհետեւ որակը շատ բարձր է ստացվում, ինչպես նաեւ համն է շատ լավը լինում։ Այդ իսկ պատճառով հիմա մենք սկզբում տարայի մեջ կկոտրենք 2 ձու։ Եվ պահաճ թողնելով նաև ուզում եմ նշել, որ ես օգտագործում եմ Natur Food ապրանքանիշը, կոնկրետ հենց տնական հավկիտները եւ իհարկե տնական հավը։ Այնպես որ դուք էլ ձեռք բերեք եւ ինչպես ես, այնպես էլ դուք էլ գոհ կլինեք։ Հավկիտները մենք հիմա կհարենք պատարակ հաղով, որպեսզի ստանանք ընդհանուր զանգված, որից հետո արդեն կավելացնենք նաև հաջորդ բաղադրիչը։ Իսկ դա արդեն կեֆիրն է, որին մենք նաև կավելացնենք սոդա, որովհետև եթե օգտագործում ենք սոդա, ապա անպայման սոդան պետք է այրենք, որից է թթվայնություն պարունակող բաղադրիչով, եւ տվյալ պարագայում դա կլինի մեզ մոտ կեֆիրը։ Խառնում ենք, ակտիվացնում ենք եւ ավելացնում ենք հարած հավկիտներին։ Այնուհետև համեմում ենք աղով 1 պտղունց կամ 2, որպեսզի անալի չլինի մեր խմորը եւ համեղը դառնա։ Եվ արդեն անցնում ենք յուղային բաղադրիչի, որը նույնպես շատ կարեւոր է, որպեսզի մեր խմորը նաեւ էլաստիկ լինի։ Իսկ այդ դեպքում ես կօգտագործեմ Բայարսկ յուղը, որովհետեւ այն պատրաստված է սերուսկային կարաքից եւ բուսական յուղերից, այնպես որ դուք էլ օգտվեք եւ կտեսնեք, թե ինչքան համեղ են դառնում թե խմորեղենները, թե նման խմորները կամ ուղակի ուտեստները, որոնք տապակվում են Բայարսկ յուղով։ Օգտագործում եմ 1.5 ճաշի գտալ։ Այլևս
զբաղադրիչ չմնաց, որպեսզի օգտագործենք խմոր մեջ բացի, ամենակարևոր զբաղադրիչից, որն էլ հենց կդարձնի մեր այս թույլ զանգվածը խմորանման զանգվածի, եւ դա իհարկե ալյուրն է։ Ալյուր կօգտագործենք մոտ 2 բաժակ, սակայն այն կավելացնենք քիչ-քիչ բարբերաբար ավելացնելով, որպեսզի եւ գնդիկներ չառաջանան, եւ իհարկե տեսնենք, թե որ վարկյանին կստանանք այն պնդության խմորը, որը մեզ անհրաժեշտ է։ Ինձ մնում է փաստորեն գուն ձևավորել, որը շատ շուտով արդեն կդառնա, եւ դրանից հետո կթողնենք մի կողմի վրա։ Իսկ այս պահին կարճատև դադար մեր եթերում։ Շարունակում է ինչ եփել այսօր ծրագիրը հայկական երկրորդի եթերում, եւ ասեմ, որ այս ընթացքում պատրաստեցի խմորը, գուն ձևավորեցի եւ ինչպես եմ խոստացա, դրել եմ մի կողմի վրա, որպեսզի այն հանգստանա։ Բավականին փափուկ եւ էլաստիկ խմոր է դարձել։ Իսկ հիմա անցնենք արդեն քյուֆթային։ Ինչ է հարկավոր անել։ Նախ վերցնում ենք խորը տարա, որտեղ էլ կմիացնենք մի քանի բաղադրիչ, եւ փաստորեն քյուֆտան, որը իմ ձեռքում է, դա մեջ հանրապետության ամենահամեղ քյուֆտան է, եւ դա Բայազետ քյուֆտան է, որովհետեւ այն պատրաստվում է բացառապես տեղական թարմ մսով եւ մշտապես թարմացվում, այսինքն ամեն օր քյուֆտան պատրաստվում է, փնտրեք բոլոր խանութներից եւ սուպերմարկետներից, այսպիսի գեղեցիկ եւ հարմար տուփերով։ Եվ հիմա մենք քյուֆտան կտեղափոխենք այս տարայի մեջ, հարկավոր է 0.5 կիլոգրամ և քյուֆտային մենք կավելացնենք սող, բայց կես հատ։ Մյուս կեսը քիչ հետո կօգտագործենք։ Շատ մանր կտրատում ենք։ Սա էսպես։ Քյուֆտային մենք նաև կավելացնենք 1 հատ ձու։ Խառնում ենք։ Այնուհետև հարգելի երեխաներ, այստեղ նաև ես կավելացնեմ 1 ճաշի գտալ ալյուր։ Վերջ։ Բայց մինչ խառնելը, նախ ուզում եմ արդեն նախապատրաստել տապակը, որի մեջ պատրաստվել է մեր քյուֆտան, եւ բավականին յուրահատուկ տեսակով, այսինքն մենք ամբողջ քանակը շրջելու ենք թավայի մեջ եւ պատրաստել ենք մի մեծ կլոր եւ համեղ քյուֆթա։ Դա իհարկե մեր կարկանդակի համար է նախատեսված լինելու։ Տապակի մեջ ավելացնում ենք մի փոքր հալեցված յուղ եւ թողնում ենք, որպեսզի յուղը տաքանա։ Իսկ մենք կրկին վերադառնում ենք քյուֆթային եւ մի լավ կրկին հարում ենք, որպեսզի նաեւ ալյուրը միանա մեր մնացած բաղադրիչներին։ Յուղը դեռ չի տաքացել, թավան պետք է բավականին լավ տաք լինի, որից հետո նոր արդեն կարող ենք յուղտան ավելացնել, եւ քանի որ ունենք ժամանակ, մենք հիմա արդեն նաեւ միաժամանակ կսկսենք մյուս գործողությունը կատարել, եւ դա արդեն վերաբերում է բանջարեղենների։ Այդ իսկ պատճառով մեզ անհրաժեշտ է եւս 1 թավա։ Ես եւ հիմա սիրով արդեն կրակի վրա դնում եմ իմ ամենասիրած թավանից մեկը, եւ հենց այնպես չէ, որ սիրում եմ, որովհետեւ ես օգտագործում եմ բարձրակարգ ապրանքանիշներ, եւ դա բոլոր բրենդերին կարող եմ վերագրել, որոնք ընդհանրապես երևում են մեր եթերում, եւ նույնը թավան է, որովհետեւ այ գերմանական բարձրակարգ Berlinger Haus ապրանքանիշին պատկանողն է, եւ ասեմ, որ իմ հետեւում արդեն ցուցադրված է նոր տեսականին Berlinger Haus-ի, շատ գեղեցիկ, շատ հմայիչ, եւ այդ ամենը այնքան հասանելի է բոլոր առումներով, այսինքն նույնիսկ արժեքով շատ հարմար տեսականի է։ Հիմա այս հավայի մեջ մենք նույնպես կավելացնենք հալեցված յուղ, և թողնում ենք, որպեսզի այն տաքանա։ Իսկ քանի որ մեր առաջին տապակը արդեն տաքացել է, անցնենք քյուֆթային։ Ամբողջ զանգվածը դատարկում ենք տապակի մեջ և արագ-արագ տարածում ենք, որպեսզի ունենանք կլոր մակերեսով մեծ քյուֆթա։ Քյուֆտան բավականին հեշտ է տարածվում։
Վեր, ունենք կլոր մակերեսով քյուֆտա, որը թողնում ենք, որպեսզի տապակվի։ Ես նաև հիմա կծածկեմ կափարիչով, որպեսզի գոլորշուներ քո ինչքան հնարավոր է քյուֆտան ավելի պնդանա, և հիմա անցնենք արդեն մեր բանջարեղեններին։ Նախ կսկսենք սոխից, որը ուղակի կիսալուսնաձև կկտրատենք բարակ շերտերով։ Եվ գազարը կքերենք խոշոր քերիչով, տապակելու ենք միաժամանակ։ Տեղափոխում ենք թավայի մեջ։ Թափանցիկ դառնալուն պես սոխի և գազարի վրա կավելացնենք շամպինյոն սունկը, որը սկզբում երկու մասի ենք բաժանում, այնուհետև շերտատում։ Սունկը նույնպես հիմա կավելացնենք թավայի մեջ, մի փոքր բուսայուղ կավելացնեմ, որովհետև քիչ տացվեց յուղը։ Իսկ մեր քյուֆտան մի կողմից արդեն կարմրել է, մենք հիմա այն կշրջենք, որպեսզի հաջորդ կողմից նույնպես կարմրի։ Իսկ հիմա անցնենք մեր հաջորդ բաղադրիչին, որն էլ արդեն կանաչու տեսակ է, և այն իդեալական համապատասխանում է թե մեր բանջարեղենները, թե հենց քյուֆտայի հետ, և դա սպանախն է, այնպես որ քանի որ արդեն և շուկաներում, և խանութներում սպանախ կա, ինչքան հնարավոր շատ օգտագործեք, որովհետև իրենց իր մեջ բավականին օգտակար հատկանիշներ է պարունակում, վիտամիններ, և սպանախը մենք նույնպես կկտրատենք, և քիչ հետո ավելացնելու ենք և միացնելու ենք մեր բանջարեղեններին։ Բանջարեղենը մենք հիմա կհամեմենք աղով և պղպեղներով, սև ու կարմիր։ Ծածկում ենք կափարիչով և բանջարեղենը կպատրաստենք ևս 1-2 րոպե, ոչ ավել, և դրանց հետո արդեն կվերցնենք կրակի վրայից։ Իսկ ինչ վերաբերում է քյուֆտային, ապա ասեմ, որ այն պատրաստ է, և մենք հիմա դուրս կբերենք թավայի միջից և կթողնենք որպիսի սառի։ Վերջ։ Ինչ հարգելի հեռուստատեսողներ, կհանդիպենք քիչ հետո և կշարունակենք պատրաստել և վերջապես հավաքել մեր այսօրվա կարկանդակը։ Շարունակվում է ինչ եփել այսօր ծրագիրը, և ասեմ, որ քանի որ և քյուֆտան է սառել, և բանջարեղենը, մենք հիմա կանենք հետևյալը։ Կանաչին, որը նախատեսված է այս ուտեստի համար, ես արդեն մանր կտրատել եմ, և ավելացնում ենք փաստորեն մեր բանջարեղենի վրա, այն ժամանակ, երբ արդեն այն սառել է, և ըստ մեկ անգամ խառնում ենք և վերջ։ Սա այսպես, այնուհետև հարգելի հեռուստատեսողներ, անցնենք խմորին, և այն հիմա կբացենք, բայց մենք այս ընդհանուր գունդը մենք հիմա կբաժանենք երկու հավասար մասի, մի փոքր հունցելուց հետո իհարկե։ Եվ վերցնում ենք ջեռոցի համար նախատեսված տապակը, որի մեջ էլ տեղափոխում ենք մեր խմորի առաջին շերտը։ Եվ այն ծածկում ենք ևս մեկ բանջարեղենային շերտով։ Վեր, հիմա անցնենք խմորի երկրորդ գնդին, որը իհարկե նույնպես կբացենք, սակայն արդեն առաջին շերտից կտարբերվի նրանով, որ մի փոքր ավելի փոքր տարածքով կբացենք, այսինքն ավելի փոքր մակերեսով։ Իսկ հիմա ամենավերջում ուղղակի եզրերը միացնում ենք իրար։ Կարծում եմ գեղեցիկ է, և ընդհանրապես ըստ բաղադրատոմսի
ես հենց այսպես, հենց այս վիճակում պետք է տեղափոխեմ ջրոց, բայց իմ ցանկությամբ, քանի որ մենք ունենք գեղեցիկ կարկանդակ, որպեսզի ավելի գեղեցկացնենք եւ ավելի համեղ դարձնենք իջոր չափով, ես հիմա մեր ամբողջ կարկանդակը կպատեմ հարած հավկիթով։ Եվ կրկին իմ ցանկությամբ, դուք դա կարող եք չանել, բայց ես, որպեսի էլ ավելի գեղեցիկ դառնա եւ նույնպես ավելի համեղ, մեր կարկանդակը ավելացնում մի փոքր բուված քնջուտ։ Վերջ։ Այ հիմա իսկապես վերջ, այլևս ոչինչ չեմ ավելացնելու եւ ըստ բաղադրատոմսի եւ ըստ իմ ցանկության, ուղղակի մեր կարկանդակը տեղափոխում ենք ջերոց, որը նախապես հարկավոր է տաքացնել եւ հիմա ջերոցում 180 ջերմաստիճան է, հենց այդպես էլ թողնելու ենք, իսկ կարկանդակը պատրաստվելու է 25 րոպե։ Վերջ։ Կհանդիպենք կարճատև դադարից հետո եւ այդ ժամանակ ես արդեն ձեզ կներկայացնեմ այսօրվա մեր ուտեստը պատրաստված եւ մատուցված տարբերակով։ Քյուֆթայով կարկանդակ։ Խմորի պատրաստման եղանակը։ 2 ձուն հարել կեֆիրի եւ սոդայի հետ միասին։ Համեմել 1 պտղունց աղով, ավելացնել 1.5 ճաշի գտալ հալեցված յուղ։ Լավ հարել, այնուհետև քիչ-քիչ ավելացնել նաեւ ալյուրը։ Ստանալ փափուկ, ձեռքերին չկպճող խմոր։ Թողնել մի կողմի վրա 20 րոպեով։ Այնուհետև 1/2 կիլոգրամ քյուֆթան տեղափոխել խորը տարայի մեջ, վրան ավելացնել մանր կտրատված 1/2 սոխը, 1 ձուն, խառնել, ավելացնել նաև 1 ճաշի գտալ ալյուր, դարձյալ հարել, որից հետո տապակի մեջ մի փոքր յուղ ավելացնել եւ ամբողջ զանգվածը միանգամից շրջել տապակի մեջ։ Գտալով հավասարաչափ տարածել տապակի ամբողջ մակերեսով, ծածկել կափարիչով եւ մարմանդ կրակին եփել 5-ից 7 րոպե։ Մի կողմը կարմրացնելուց հետո քյուֆտան շրջել, կարմրացնել նաև հաջորդ կողմից։ Այնուհետև դուրս բերել տապակի միջից եւ սառեցնել։ Մեկ այլ թավայի մեջ հալեցված յուղով տապակել մնացած կիսալուսնաձև կտրատված սոխը եւ գազարը։ 1-2 րոպե տապակելուց հետո ավելացնել շրտատված սունկը, խառնել, տապակել եւս 2-ից 3 րոպե։ Այնուհետև ավելացնել կտրատված սպանախը, համեմել աղով, սև եւ կարմիր պղպեղներով, խառնել եւ վերցնել կրակի վրայից։ Հարկավոր է նաև կտրատել կանաչին եւ ավելացնել բանջարեղենի վրա։ Որից հետո խմորը բաժանել 2 հավասար գնդի, առաջին գունդը բացել եւ փռել ջրոցի տապակի մեջ։ Վրան լցնել բանջարեղենի կեսը, հավասարաչափ տարածել։ Բանջարեղենի վրա տեղավորել քյուֆթան, այնուհետև բանջարեղենի մնացած կեսը։ Որից հետո բացել երկրորդ խմորի գունդը եւ ծածկել ամբողջ կարկանդակը։ Եզրերը միացնել իրար, պատել հարած հավկիթով, մի փոքր քնջուտ շաղտալ եւ տեղափոխել ջեռոց։ Թխել 25 րոպե 180 ջերմաստիճանի ներքո։ Խոհանոցի բոլոր գույները ինչ եփել այսօր ծրագրում։ Չիկս, արդեն գալիս եմ։ Ինչ կցանկանայիր, որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Այսօր ամենաարդիական խնդիրը դա բնական մթերքն է եւ առողջությունը։ Իսկ հավկիթը այն մթերքն է, որն անփոխարինելի է եւ անհրաժեշտ։ Naturfood Eco հավկիթները, արտադրված բնական պայմաններում եւ մատուցված հարմարավետ փաթեթավորմամբ, դա իսկապես առողջ, անարատ եւ կարեւորը համեղ մթերք է։ Naturfood. Առողջությունը անհրաժեշտություն է։ Նորույթ. Արևածաղկի ձև 20. Համեղ, բնական, արևով հագեցած, նորույթ, արևածաղկի ձեր, 20.
արևով հագեցած հատիկներ։ Սրահում գործում է կոսմետոլոգիա։ Հոնքերի ձևավորում, դեմքի խորմակրում, դեմքի մերսում, փիլինգ և մասկաներ, տատուաժ, պիրսինգ, ականջի դակում, բիո և էլեկտրաէպիլյացիա, թարթիչների երկարացում, մեզոթերապիա, մազաբուժություն, դիմահարդարում, ինչպես նաև վարսահարդարում, կանացի և տղամարդու, ինչպես նաև մանկական մազերի կտրվածք և հարդարում, ներկ, երանգավորում, երեկոյան և կրեատիվ սանրվածք, մատնահարդարում, ձեռքերի մերսում, պարաֆինե դիմակ, մանիկյուր, պեդիկյուր, եղունգների ձևավորում։ Եվ այսպես հարգելի արսեթողներ, սիրով ձեզ եմ ներկայացնում այսօր իմ կողմից պատրաստված կարկանդակը, որը կարծում որ շատ գեղեցիկ տեսք ունի, դե իսկ համը իմանալու համար գոնը մեկ անգամ հարկավոր է պատրաստել։ Հիշեցնեմ, որ այսօրվա մեր կարկանդակը պատրաստվեց քյուֆտայով և բանջարեղենով, ինչպես նաև սպանախ այնտեղ օգտագործեցինք։ Մի խոսքով, հագեցնող, համեղ և գեղեցիկ ուտեստ, որը կարելի է պատրաստել ցանկացած առիթով և օրվա ցանկացած ժամին։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալ եմ ձեզ շատ մեր ծրագրերին հետևելու համար։ Իդեպ, եթե բաց եք թողել և չեք տեսել մեր ինչ-որ մի ծրագիր, ապա հոգչեք, կարող եք այցելել մեր Facebook-յան, որը նույնպես կոչվում է Ինչ եփել այսօր։ Դե ինչ, մնաք բարով, ցտեսություն։Ինչ եփել այսօր ծրագրում։